țării utopii! Oameni țării utopii! Eco gavu țara ne! Eco gavu țara ne! Deșut pohe țerte ne! Deșut pohe țerte ne! Ișca cheleac bolera! Ișca cheleac bolera! Uțe zate șatera! Uțe zate șatera! Ier, să nu ciună învenuțării, dar și în acum, որ հատերը պետաշահագործվեն բնապահպանական չապանիշների խստի պահպանման։ Իսկ որ դրան չեն պահպանում, դրզայն յուրականչուրը համոզվի, եթե գոնե մի անգամ լինի այդտեղ ծանոթանալ ձևորեն դրան շահագործում։ Վերջերս ֆիլմ ցուցադրվեց Հայաստանի կոտրվող որնաշարը, և այդտեղ Hey!